Ուղիղ մեկ շաբաթից ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կվերսկսի իր նախընտրական քարոզարշավը, բայց հանրահավաքին մասնակցելու ցանկություն ունեցողները պետք է նախապես տան իրենց համաձայնությունը։ Եթե մարդաշատ միջոցառման ժամանակ վարակվեն կորոնավիրուսով, դատի չեն տան ոչ կազմակերպիչներին, ոչ էլ նախագահ Թրամփին։ Միացյալ Նահանգներում COVID-19-ի ավելի քան 2 միլիոն հաստատված դեպք կա, 116,000-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսի վիճակագրության ԱՄՆ-ին հաջորդող Բրազիլիայի մահվան դեպքերը գերազանցել են 40,000-ի սահմանը, վարակվածների պաշտոնական թիվն ավելի քան 800,000 է։ Թեև փորձագետների կարծիքով իրական թիվը կարող է ավելի բարձր լինել, եթե ավելի շատ թեստավորում արվի։ Համաճարակի պայմաններում Բրազիլիայի իշխանությունների անգործությունից դժգոհողները 100 խաչ են տեղադրել Ռիո դե Ժանեյրոյի Կոպակաբանայի լողափում՝ հիշատակ COVID-19-ի հետևանքով մահացածների։ Նախագահ Ժայր Բոլսոնարոյի աջակիցները ծաղրել ու հանել են խաչերը։ Հունիսի 12-ը Ռուսաստանի օրն է, պետական տոնը նշում են Դաշնության տարբեր շրջաններում։ Կազմակերպվել են նաև առցանց միջոցառումներ։ Տոնական օրը կեզրափակվի մայրաքաղաք Մոսկվայում տոնական համերգով։ Մոսկվայի քաղաքապետը կոչ արել բնակիչներին չմասնակցել միջոցառմանը։ Վերջին 24 ժամում Ռուսաստանում կորոնավիրուսի նոր դեպքերն ավելացել են մոտ 9,000-ով, անցնելով 511,000-ի սահմանը։ Հնդկաստանում մարդկանց հետ են ուղարկում հիվանդանոցից տեղ չլինելու պատճառով, թեև իշխանությունները հայտնել են, որ վարակը դեռ իր գագաթնակետին չի հասել։ Վարակակիրների թվով 298,000, Հնդկաստանն աշխարհում արդեն 4-րդն է։ Չինաստանն այսօր արձանագրել է կորոնավիրուսի ընդամենը 8 նոր դեպք, որոնցից մեկն առանց ախտանշանների։ Վարակակիրներից 6-ն արտերկրից ժամանածներն են։ Եվրամիության ներկայացուցիչներն ու փորձագետները զգուշացրել են, առաջիկա շաբաթներին Եվրոպայում կարող է գրանցվել վարակակիրների թվի զգալի աճ, պատճառը ԱՄՆ-ում աֆրոամերիկացու սպանությունից հետո սկիզբ առած ցանգվածային ցույցերն են։ Իտալացի դատախազները հարցակննում են վարչապետ Ջուզեպե Կոնտեին, կորոնավիրուսի հետևանքով մահացածների հարազատները կառավարությանը մեղադրել են անփութության մեջ ու պահանջել հետաքննություն անցկացնել։ Հուլիսի 1-ից Եգիպտոսը կբացի դռները օտարերկրյա զբոսաշրջիկների առջև, նրանց կթույլատրվի այցելել կորոնավիրուսից ամենաքիչը տուժած շրջաններ, թե ինչ պայմաններով Եգիպտոսը կընդունի զբոսաշրջիկներին կհայտարարվի առաջիկա օրերին։ Կարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։